իրականում գյումրեցիները չէ, կոնե ես չեմ բերել հաստատ Նիկոլ Փաշինյանին։ Բարոյականության դուք կարող եք ուղղակի ելնել ժողովրդից ներողություն խնդրեք, բայց այդ ներողությունը ես մինչև այսօր որևէ մեկին չեմ լսել։ Հաճախ ասում եմ, թող Սերժ Սարգսյանը կրակեր, ում վրա կրակեր, ձեր վրա, դուք էիք կայնա, չէ տեղ, հետո էի ասեիք Սերժը մարդասպան էր, դրեց մեզ խպեց։ Մոտավորապես այն սկզբունքով են գնում, ինչը ժամանակին հայտարարում էր Փաշինյանը, չէ՞, ասում էր, եթե ես չեմ լինելու վարչապետ, այս երկիրը վարչապետ չի ունենալու։ Իմի ցավոք սրտի այդ Նիկոլները ավելի շատացան։ Քաղաքական տաշտում իրանք շատացան, հասարակության մեջ իրանք գրեթե չկան, բայց քաղաքական տաշտում այդ Նիկոլները ցավոք ավելի շատ են։ Եվ վերջին հաշվով վաղը մյուս օր, եթե Փաշինյանը գերեզման ունենա, ուսերունդները կան այդ գերեզմանի վրա, որոշակի կարիքներ հոգալու, պղծելու, քամին հաստատ ինչ-որ մի բան էլ տանելու է նույն Կարեն Անդրեսյանը և մյուսների գերեզմանին լծի։Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք իրավապաշտպան, քաղաքական հասարակական գործիչ Կարապետ Պողոսյանին, շնորհակալություն պան Պողոսյան հրավեր ընդունելու համար։ Պան Պողոսյան, վերջին շրջանում ընդդիմադիր դաշտում թերևս ամենագլխավոր դիսկուրսն այն է, թե ով ի վերջո բերեց Նիկոլ Փաշինյանին։ Դուք գալիս եք Գյումրից, որտեղից իր քայլերթը սկսել էր Նիկոլ Փաշինյանը, և վստահ եմ գիտեք դրա պատասխանը։ Ի վերջո ով բերեց Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, ճիշտ է, իր քայլերթը սկսեց Գյումրիից, բայց իրականում գյումրեցիները չէ, կոնե ես չեմ բերել հաստատ Նիկոլ Փաշինյանին, անկեղծ ասած այնպիսին էր միանգամից ձեր հարցը, որ չհասցրեցի նույնիսկ նորմալ բարևել և ևս մեկ անգամ ցավակցել ձեզ, ձեր կոլեկտիվին, մեր հարգարժան Հովհաննես Կալաջյանի անժամկետ մաղան համար։ Շնորհակալ եմ։ Իսկ իրականում այսօր բոլորին է հայտնի, թե ով բերեց Նիկոլին։ Նիկոլին առաջվերդին բերեցին այն ուժերը, դրսի այն ուժերը, ում պետք էր, որ Հայաստանի Հանրապետություն, որպես այդպիսին գոյություն չունենար։ Եվ արդյունքում ինքը այս ընթացքում բոլորին վատություն արեց, բոլորին կծեց, բացի իր տերերից, մասնավորապես Թուրքիային, ինքը որպես այդպիսին դեռևս որևէ կերպ Թուրքիային չի կծա, նույնիսկ ինքը Թուրքիայի նկատմամբ երբեք որևէ վատ արդարադրություն իրեն թույլ չի տվել, բոլորին ինքը կարողացել է հայտնել, բացի Թուրքիայից։ Իսկ այ շատ հաջող մենք տեսնում ենք, որ հենց ընդդիմադիր դաշտում է դիսկուսը գնում, եւ հենց այդ ընդդիմադիր դաշտում ավելի շուտ ոչ թե դիսկուս է գնում, այլ ընդդիմադիր դիրքավորվածների շատ-շատերը ուղղակի փորձում են բոլոր տեսակի մեղքերը առաջնահերթ պարտել Սերժ Սարգսյանի և հանրապետական կուսակցության վրա։ Իրարկե, ես լիազորված չեմ հանրապետական կուսակցության կողմից այս հարցին պատասխանելու, բայց ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես մարդ, ով առավոտյան արթնանում է այս երկրի համար ինչ-որ մի բան անելու ակնկալիքով և քնում է հուսալով, որ հաջորդ օրը կոնե կունենա հաջողություն այս երկրում ինչ-որ բան փոխելու, և մարդ, ով վերջին 5 տարիներին անընդհատ եղել է ընդդիմադիր դաշտում, անընդհատ եղել է պրոցեսների մեջ, ավելին ասեմ, ես ցանկացած մեկը, ով հայտ է ներկայացրել Նիկոլի դեմ կռիվ տալու, ես իմ հնարավորությունների չափով մշտապես փորձել եմ աջակցել տվյալ անձին կամ քաղաքական ուժին։ Եվ հետևաբար կարծում եմ բավականին լավ պատկերացնում եմ, ով ով է և առհասարակ ով ինչքանով նպաստեց կամ ինչքանով խանգարեց Նիկոլ Փաշինյանին։ Հետևաբար օգտվելով առիթից ուզում եմ հստակ պատասխանել բոլոր նրանց, ովքեր որ ասում են Սերժ Սարգսյանը բերեց Նիկոլ Փաշինյանին կամ ինչու չկրակեց Սերժ Սարգսյանը։ Եթե փորձենք իրենց այսպես շատ կարճ պատասխանել, հետևյալը կասեմ, հետևյալը, նայեք, խոտուք ապուշ չեք, զուտ, էր եմ ասելու։ Իսկ եթե փորձենք ավելի երկար նայենք, տեսեք, ովքեր են ասում, որ Սերժ Սարգսյանն է բերել Նիկոլ Փաշինյանին։ Այն մարդիկ, ովքեր որ այդ պահին կներեք, եղել են փողոցում, ովքեր որ պարկած են եղել տրելեբուսի տակ, ովքեր որ նստած են եղել, չգիտեմ,
գետնին, այսինքն այն մարդիկ, ովքեր որ պահանջում էին Սերժ Սարգսյանի հրաժարականը, եւ ինչ-ինչ հանգամանքներով իրենց ակնկալիքները Նիկոլետ չստացուեց։ Դա սկսած են շարքային փողոցային ակտիվիստից, վերջածրած քաղաքական կշիռ ունեցող շատ շատերից, ովքեր ընդամենը այդ պայն մտածում էին, որ այ ավելի լավ է թող Սերժը չլինի, որովհետեւ իրանց հետաքրքիրը տեղում իշխանություն ունենալու երևի բիզնեսը, որովհետև նորմալ մարդը, ասենք օրինակ Պողոսյան Կարապետը, ով երբեք քաղաքականության հետ կապ չեր ունեցել մինչև 2018 թիվը, պատկերացնում էր, հասկանում էր մեկ բան, որ ցանկացած գունավոր հեղափոխություն, առավել եւս Հայաստանում, որտեղ կար Արցախի խնդիր, եւ առավել եւս այն ուժը, որը առաջ էր գալիս Նիկոլ Փաշինյանի դեմքով, հասկանալ էր, որ դա աղետ է լինելու, մեր բոլորի գլխին աղետ է լինելու։ Եվ հետևաբար ինչ որ էժանագին, այսպես կոճերով, 50-50%-ներով կամ չգիտեմ արագաչապերով եւ այլն իշխանության գալածող, իշխանության հայտ ներկայացնող որևէ մեկին, եթե դու քնում ես այդ պայն աջակցում ես, դու ընդամենը մինիմումը պետք է լինես մտավոր հետամնաց։ Այսինքն դու ոնց կարող ես քո երկրի անվտանգությունը, քո երկու հանրապետությունների լինելությունը փոխանակես ինչ որ էժանագին ժողովրդավարական, հա, այսպես գեղեցիկ փաթեթավորված ու անհասկանալի տերմինների հետ։ Հետևաբար ես շատ երկար ժամանակ չի անցել եւ բոլորը շատ լավ հիշում են, հա, որ ընդհանրապես այսպես ասած Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելուն դեմ էին 55 հանրապետական падգամավոր և շատ փոքր շրջանակ հասարակական քաղաքական գործիչների, այդ թվում նաև դուք դեմ էիք, իսկ մնացյալը բոլորը փողոցում էին, բոլորը սոցցանցերում ակտիվ պայքարի մեջ էին։ Հիմա դրա իրավունքը նաև ասենք, եւս մեկ պատգամավոր դաշնակցություն ունեց, ով այդ պահին հեռացավ, Աղվան Վարդանյանը, ամենայն դեպս հանուն արտարության ես ուզում եմ սա ասել։ Այսինքն ես այդ մարդկանց ուզում եմ հարց տալ, եթե դուք ասում եք ինչու Սերժ Սարգսյանը տվեց իշխանությունը, բակայիք Սերժ Սարգսյանի ձեռքը բռնեիք, ասեիք պարոն նախագահ, մի դուր, կամ այդ պահին կայիք ինչ որ ձևով աջակցեիք, կանգնեիք ազգային ժողովի դիմաց, մի փողոց էլ դուք փակեիք եւ այդտեղ կանգնելով ասեիք, որ ոչ, Սերժ Սարգսյանը չի տալու։ Իսկ այն ընթացքում մենք շատ լավ գիտենք, որ բոլորն էլ կարելի ասել, այսօրվա քաղաքական հայտ ներկայացրած, կարևոր չէ դիմադիշ թե Կիսան դիմադիշ կամ իշխանական հայտ ներկայացրած բոլորն էլ, բացի հանրապետական կուսակցությունից եւ մի քանի անադներից, ընդ որում հանրապետական կուսակցության կոնկրետ հատվածից, որովհետեւ այնտեղ էլ կար հատված, ամենայն դեպս չեմ ուզում հիմա անուններ տամ, բայց մարդիկ կային, չէ՞, որոնք հույս ունեին, որ այ Նիկոլը ժողովրդի միջոցով կհեռացնի Սերժ Սարգսյանին եւ մենք կգանք վարչապետ ու կսկսենք ավելի փափուկ, ավելի Նիկոլ Փաշինյանի կողքին են իրենց բիզնեսներն էլ ծաղկում։ Հիմա էլ իրենց բիզնեսները իսկապես ծաղկեցնում են։ Այսինքն այդ շատ քիչ մարդկանց էս բոլորն էլ այդ ժամանակ ինչ էին մտածում։ Իրանք հաշվարկ էին արել, շատ պրիմիտիվ հաշվարկ, որ այ Նիկոլ Փաշինյանը ինքնաբերը մի անդեր լագոդ է։ Եվ ավելի լավ է մենք կանգ կառնենք իր կողքը, թող ինքը լինի մեր անդեր լագոդը, բայց իրականում իրանք չպատկերացրեցին, որ ընդամենը շատ կար ժամանակ հետո Փաշինյանը նախ իրենց մի լավ թափ է տալու, իրենց այդ գումարները կորզելու համար, երկրորդը մի մասին ուղղակի դադեց, իսկ այն մյուս մասին հնարավորինս այսպես փճացրեց, դարձրեց, չգիտեմ, Չոլի Մխիթար Հայրապետյան, հա՞, այսինքն մոդերապես այդ կարգավիճակին տարավ հասցրել։ Ու այսօր այդ մարդիկ փոխանակ իրենք ելնեն ներողություն խնդրեմ, որովհետև խոշոր հաշվով է, ես փորձեմ հասկանալ, որ մարդիկ կարող են նաև սխալված լինել, ես էլ իմ կյանքում շատ հարցերով սխալվել եմ, բայց շատ կարևոր է, Երևանցին կարող էին սխալվել, բայց քաղաքական գործիչները, ովքեր հայտ են ներկայացնում, իրենք ինչպես սխալվեցին, որ մի պայի իրենք սխալվեցին, լավ, եկեք թեգուզ այդպես մտածենք, հնարավորություն տանք, շանս տանք մարդկանց, հիմա սխալվել եք, փոխանակ դուք ելնեք Սերժ Սարգսյանին, փորձեք ինչ որ բանի մեջ մեղադրել, այլ ավելի լավ է դուք ելնեք ուղղակի ներողություն խնդրեք։ Ես վստահ եմ Սերժ Սարգսյանին իրենց ներողությունը պետք չի, ոչ է մեզ է այդ ներողությունը պետք, այդ ներողությունը հասարակությանն է պետք եւ նաեւ իրենց է պետք, հանուն բարոյականության դուք կարող եք ուղղակի ելնել, ժողովրդից ներողություն խնդրեք, բայց այդ ներողությունը ես մինչեւ այսօր որևէ մեկից չեմ լսել, ոչ այն կարկառուն, այսպես ասած, քաղաքական դեմքերից, ոչ է սովորական ստատուս գրողներից, որովհետև իրենք դեռևս շարունակում են գործել այնպես, ինչպես գործել են 2018 թվականին, ուղղակի այն ժամանակ իրենք գովերկել են Նիկոլին, իրենք այսօր չեն գովերկում Նիկոլին, շատ դեպքերում նաև
գուցե վադաբանում հայոյում են, բայց իրականության մասին իրենք չեն խոսում։ Կամ հենց այդ նույն մարդիկ հաջող ասում են, թող Սերժ Սարգսյանը կրակեր։ Ում վրա կրակեր, ձեր վրա։ Դուք էիք կայնա, չտեղ։ Հետո ասեիք, Սերժը մարդասպան էր, դրեց մեզ խպեց։ Այսինքն այստեղ ընդամենը իմ պատկերացմամբ կա մի իրավիճակ, երբ հասկանում են, որ իրենք են հավասարապես պատասխանատու այն ամեն ինչի համար, ինչը տեղի ունեցավ մեր երկու հանրապետություններում, մեր հայրենիքում, և իրենք են հասկանում, որ ինչ-որ մի պահի պատասխան պետք է տան իրենց գործած սխալի համար, և ինչպես Նիկոլ Փաշինյանն է ցգտում երկար մնալ իշխանության, որ իր պատասխանատվությունը ուշանա կամ թուլանա, այդպես է երևի իրանք են պատկերացնում, որ ավելի լավ է եկեք հանրապետական կուսակցությանը, այսօր մենք թիրախավոր ենք, որովհետև ինքդ աշխում ես պայն բավականին լուրջ դիրք ես բաղեցնում, եկեք փորձենք իրանից ինչ-որ բան փոգել, ու ձայների կամ չգիտեմ էլեկտորատի մասով ինչ-որ բան փոգենք, և հնարավորինս իրան թույլ չտանք, որ հանկարծ իրան կարողանան երկում ռևանշ վերցնել, ինչպեսին ասել էր Սերժ Սարգսյանը։ Հիմա այս ամենը տեղավորվում է հնարավոր արտահերթ խորհրդանական ընտրությունների նախաշեմի տրամադրությունների հետ, թե ինչպես կմնութագրեք, որովհետև թվում էր, որ հիմա պետք է մտածենք ոնց ենք երկիրը փրկելու, ինչպես ենք այս գահավիժումը կանգնեցնելու, բայց հիմա դիսկուրսը հետևյալն է, հա, ում գրպանը գցենք տեղի ունեցածը։ Իսկ գներեք, ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորել, բայց ուզում եմ նաև թողեմ խոսքերը որպես կոչ ընկալվի։ Այս ընթացքում վերջի կոնե 3 տարում քանի անգամ իրական փրկության խոսք լսել եք ու ումից, որ ենթադրենք կոնկրետ ճանապարհային քարտեզ առաջարկվի և կոնկրետ այդ փրկության մեջ նաև ասվի, թե մեզ ինչից են փրկելու։ Ես ընդամենը կարող եմ ասել միայն մեկ բան, որևէ մեկից ես չեմ լսել, օրինակ Արցախի հարցի լուծման հստակ ինչ-որ մեխանիզմներ։ Ավելին ասեմ, միակ մարդը այսօր, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց վստահ եմ, որ շատերն են իմ հետ համաձայն, միակ մարդը, ով վերջին 6 տարվա ընթացքում անընդհատ հնչեցրել է Արցախ, Լեռնային Ղարաբաղ անունը, դա Սերժ Սարգսյանն է։ Ավելին ասեմ, երևի միակ մարդն է, որը կարող է այդ անունը տալ, իրավունք ունի այդ անունը տալ, և արդյունքում կարող է նաև այդ տված անունի պատասխանը կամ, այսպես ասած, աճոտը տալ, որովհետև մի միայն նրա գործողություններում եմ, որ ես տեսել եմ հստակություն, որը տանելու է կրկին, ինչպես վերջին անգամ տարեվերջին հարցազրույցներից մեկին ժամանակ ասաց պարոն նախագահան, տանելու է ռևանշի, այսինքն այլ տարբերակ որևէ մեկի կողմից չեմ տեսել, որովհետև քաղաքական տաշտում, նույնիսկ ավելին ասեմ, կա շատ այսպես փափկություն, հնարավորինս այ եկեք, չգիտեմ, ԼԳԲՏ համայնքին չկպնենք, որովհետև վաղը մյուսօր կարող է իրենց ձայներն էլ մեզ պետք կա, այ եկեք աղանդավորին ոչինչ չասենք, որովհետև կարող է սայել մեզ պետք կա, ու ես վստահ եմ, եթե վաղը մյուսօր օրինակ նույն ԼԳԲ համայնքը որոշի, որ ինքը այլևս Նիկոլից հիաստափվածը չի աշխատելու իր հետ, եւ աշխատում օրինակ Պողոս Պողոսյանի հետ, այդ Պողոս Պողոսյանների մեծ մասը երևի թե կսկսեն նաև գեյ պարադներ անել, այսինքն սովորական ավանդական երթերը կամացից կարող է դարձնել այդտեղ, եթե վստահ լինեն, որ այդ մասայի ծայները իրենց է գալու։ Այսինքն այստեղ դուք շատ ճիշտ նկատեցիք, գնում է ապագա խորհրդարանում, որը կլինի արդեհ կամ հերթական հնդրությունների տեսքով չեմ կարող ասել, հավանական այդ հնդրություններին այստեղ ծայներ կորզելու մասին է գնում։ Իսկ օրինակ այդ էներգիան, եթե մենք ծախսենք այսօր ավելի շատ Արցախից խոսելու, վրա, այդ կան ստատուսները, որ Facebook-ում կրվում են կամ ինչ-որ մարդիկ փորձում են հանել այն աղանդավորների պես, հա, չէ, աղանդավորներ ունեն, չէ՞, նման գործելավոր, ես որ ավետարանից ինչ-որ մի տող են ընդգծում ու սկսում են այդ տողի շուրջ ինչ-որ գաղապարներ կազմել, կեղծ աստվածաբանությամբ զբաղվել, այն նույն ընդդիմադիրների շատերը, օրինակ, կարող են վերցնել 18 թվականին Էդուարդ Ճարմազանովի հարցազրույցից ինչ-որ տրվակ, և դրա վրա փորձել ինչ-որ հիմնավորումով տանել առաջ, որ այդ տեսեք հանրապետականը ընդունում է, որ ինքն է հանձնել։ Դատաղա ջան, եկեք այդ ժամանակվա իրավիճակը հիշեք, էլ եկեք մի հատ հիշեք այդ ամեն ինչ ինչ կոնտեքստում էր ասված, մի հատ էլ հիշեք դուք այդ պահին, որ պատիտակը կամ որ պարջուրին նստած ինչ էիք խմում և Սերժ էիք մերժում, բայց այդ ամեն ինչ եկեք հիշեք, նոր էլ եք ես տիպի բաներով զբաղվեք։ Կամ եթե օրինակի համար լավ դուք չեք ընդունում
ընդդիմության, այսպես ամենակարկառուն Արցախ սիրողի եւ Արցախի համար կարիք տվող անձին, դա ձեր գործն է։ Բայց գնացեք ուրիշ գործով զբաղվեք այդ նույն տաշնում։ Եկեք նորից դուք այդ կան էներգիա ծախսելու, որբիսի փորձեք ինչ-որ ձևով ձեզ խայդարականել, ձեր մտավոր հետ այսպես ոչ բարոյական կողմը ցույց տալու փոխարեն, եթե դուք ընդամենը երկու անգամ Facebook-ի մեջ օրեգան գրեք Արցախ, դուք օրեգան 2 ռոպե մինիմումը կկրճատեք Նիկոլ Փաշինյանի կյանքը։ Ինչու՞ մեղմովեց հրետրաբանությունը, պարոն Պողոսյան, քանի կար նույն ընդդիմադիր շարքերից է, շատերը փողոցում գոռում էին թշնամի, թուրք իշխանության ուղված, հիմա տեսնում ենք կոնստրուկտիվ աշխատանք, հարց ու պատասխաններ կառավարություն ազգային ժողովի եւ այլն եւ այլն, եւ ավելի շատ սրվում են հարաբերությունները հենց ընդդիմադիր դաշտի ներսում։ Տեսեք, եթե որևէ ընդդիմադիր օրինակ մտածում է մի հետաքրքիր բիզնես եւ կառավարությունը հատուկ որոշում է ընդունում, որ իր բիզնեսը զարգանա դրանով նաեւ շատ այլ բիզնեսների խանգարելով, այդ դեպքում միանշանակ մենք կունենանք այն, ինչը այսօր ունենք, հետեւաբար իրենք վաղը մյուսօրը նաեւ շատ հարգալից կարող է դիմեմ պարոն վարչապետ կամ մի հատ քարոզ անեմ, որ այո, Արցախը մեր համար բեռ է, մենք հիմա Արցախից ազատվել ենք եւ եկեք այստեղ մեր երկրում շինարարական բումով, չգիտեմ, IT ոլորտով, 4-8 հաց նավահանգիստներով գնանք առաջ, այսինքն այստեղ ցավոք սրտու, այո, մենք արտանագրում ենք մի իրավիճակ, որ իրականում Հայաստանում ռեալ ընդդիմություն մնացել են այն մարդիկ, ովքեր եղել են նաև 2018 թվականի ապրիլին, համարյա դա թիվը շատ չի փոխվել, ես ես անկեղծ եմ ասում, ճիշտ է, կա ժողովրդի մոտ, այսինքն խոսքը քաղաքական դաշտի մասին է, որովհետև հասարակ ժողովրդի մոտ կա ավելի այսպես ռացիոնալ մոտեցում եւ կա շատ ավելի հետաքրքիր վերլուծություններ, ես հաջող եմ տարբեր տեղեր լինում եւ հաջող եմ մարդկանց հետ շփվում, չափազանց լավ պատկեր կա այս պահին հասարակ ժողովրդի մոտ, ինչը չկա քաղաքականությամբ զբաղվող շատ-շատ անհատների մոտ։ Այսինքն այս 5 տարվա մեջ մենք չկարողացանք այդ 64-ը միայնց տարանջատել քաղաքական գործիչների մեջ։ Մենք ում նկատի ունենք, օրինակ ես ու դուք միանշանակ տարանջատել ենք, ես ինքս էլ լիքը սխալներ ունենալով այս 5 տարվա մեջ, վերջնաշվով սա մի բարդ ոլորտ էր, որտեղ ես երբեք չի եղել եւ ցանկություն էլ չունեի լինելու, ես իմ համար իմ հանգիստ կյանքը շատ լավ վայելում է եւ բացարձակապես ինչ պետք չէր, ես կան էս տարդու ցավի, հա, չորուի ու չգիտեմ ցավի մեջ մտնել, ես ամեն ինչը տեսնել, ոչ բացարձակ այդ խնդիրը չկար, բայց մենք կարողացանք մեր մեջ ուշ գտնել եւ իրականում հասկանալ ինչ է տեղի ունեցել եւ իրականում ինչ է տեղի ունենալու, եւ այսօր իսկապես շատ ցավալի է, որ մարդիկ ուղղակի հավանական արդարեշտ ընտրություններով պայմանավորված ընկել են ինտերնետուր եւ փորձում են ինչ-որ բան ավովալ, ես իրենց վստահ կարող եմ ասել, որ այդ ընտրությունը չի է լինելու, Նիկոլ Փաշինյանը հիմար չի, ինքը ձեզանի չուտ հասկացավ, որ այդ ընտրություններով ինքը չի կարողանալու ծայրեր ապահովել, հետեւաբար ինքը գնալու է, այո, տեսեք այստեղ Փաշինյանի համար հանրաքվեն անցկացնելը շատ ավելի հեշտ է լինելու, քան ընտրություններ անցկացնելը, որովհետև մեր ժողովուրդը ինքը սովոր է կոնկրետ անձ ընտրելու, եւ երբ որ Փաշինյանը ելավ կախիչներ փոգեց, չգիտեմ, դուշեր քանդեց եւ այլն ցնցուղներ նմանատիպ շոուներ սարքեց կամ փորձեց կատողիկոսին եթե չտալ, ինքը այդ ժամանակ հասկացավ, որ ինքը բացարձակապես նույնիսկ 20% տանելու հնարավորություն չունի ամբողջ վարչական ռեսուրսը կիրառելով, եւ հետեւաբար ինքը հիմա գնալու է համանդրության փոփոխություններ, եւ այդ համանդրական փոփոխությունները հասարակության մոտ իրենք մշտապես շատ ավելի երկրորդական, երրորդական են ընկալվել, հասարակությունը առանձնապես այսպես լուրջ չի վերաբերվել երբեք սկսած 95 թվականից, բայց շատ ավելի մեծ քվեներ են պետք համանդրություն անցկացնել, հասկանալի է, բայց եթե չկա այդ անձի խնդիր, հետևաբար իշխանական այդ ռեսուրսը պետական մարմինները եւ այլն իրանք շատ ավելի հեշտությամբ կարող են անցկացնել, եւ ինչ եղել ընդդիմության մեջ մի երկու հոգու այսպես մուտիլովչիկների կներեք բարիս համար, մի երկու հատ մուտիլովչիկի է, մի երկու հարց կա լուծեն սրանք են, որից կսկսեն ընդդիմության դաշտը պղդորել, խառնել իրար, եւ միանշանակ կթուլացնեն նաեւ ընդդիմության դիմադրությունը,
Բայց բաց քաղաքարտերով են խաղում, պարոն Պողոսյան։ Արադ Միրզյանը հստակ ասում է, անկախության հռչակագրի հետ Ադրբեջանը խնդիր ունի, ԿԳՄՍ նախարարությունը նախագիծը շրջանառության մեջ դնելու, որ ընդհանրապես հայոց պատմություն պետք չի լինի, այլ լինի Հայաստանի պատմություն, ամեն ինչ բաց է, այսքանից հետո ինչ որ ընդվզում, լայնալիք չի նկատվում։ Տեսեք, ընդվզում միանշանակ կա հասարակության մեջ, հասարակ գյուղացու, հասարակ քաղաքացու մեջ այսօր կա շատ լուրջ ընդվզում, կա շատ լուրջ պայքարի ցանկություն, բայց կա այստեղ խնդիր, այդ պայքարը պետք է առաջնորդի որևէ մեկը, ով իսկապես կկարողանա հասարակությանը համոզել, որ այ ես կարող եմ գալ եւ ես կարող եմ այս խնդիրները հստակ այսին ժամկետներում լուծել, եւ հետեւաբար դա միանշանակ կստացվեր շատ արագ մեր երկրում, եթե չլինեին այդ ընդդիմության ջուրը պղդորողները, որովհետև իրանք այդպես ոչ թե հանուն արտարության են խոսում, ոչ թե այդտեղ իրանք ինչ-որ բաներ են փորձում բացահայտել, ոչ, իրանք ընդամենը փորձում են ընդդիմությանը որակելով կամ ասենք առանձին անհատների, մեծությունների այսպես թիրախավորելով, իրենք փորձում են խանգարել, որ հանգարց այդ նույն ժողովուրդը չգնա այդ մարդկանց հետևից, ովքեր իսկապես կարող են հարց լուծել։ Ես տեսեք, պատահական չասեցի, այսօրվա քաղաքական տարածքում գոնե 6 տարվա մեջ միակ մարդը, որ գիշեր ծերեք խոսել է Արցախից, դա եղել է Սերժ Սարգսյանը։ Այսինքն, ու վստահ կարող եմ ասել, գնացեք ցանկացած գյուղ, գնացեք ցանկացած տեղ, եւ երբ որ Արցախից կխոսեք, ասեք, այ ով կարող է այդ հարցը լուծել, միանշանակ տալու են Սերժ Սարգսյանի անունը, եւ սա արդեն կադաղեցնում է ընդդիմադիրներին, ովքեր ժամանակին Նիկոլ Պերեցին եւ Նիկոլով չկարողացան ունենալ այն, ինչը իրենց պետք էր, այսինքն իրենք չկարողացան այդ գործիկին օգտագործել, որտեղ այդ գործիկը ավելի մեծ տեր ուներ դեմս Էրդողանի, ու հիմա իրանք նորից փորձում են ինչ-որ ձևով խանգարել, որովհետև մոտավորապես այսպես էժան հոգեբանություն է իրանց մեջ մտած, որ այ եթե մենք չենք լինելու, ուրեմն թող չլինի նաև մեկ ուրիշը, մոտավորապես այն սկզբունքով են գնում, ինչը ժամանակին հայտարարում էր Փաշինյանը, չէ՞, ասում էր, եթե ես չեմ լինելու վարչապետ, ես երկիրը վարչապետ չի ունենալու, հիմա ցավոք սրտի այդ Նիկոլները ավելի շատացան քաղաքական տաշտում, իրանք շատացան հասարակության մեջ, իրանք գրեթե չկան, բայց հակառակական դաշտում այդ Նիկոլները ցավոք ավելի շատ են։ Դուք հիշատակեցիք չոր նավահանգիստը, ուզում եմ դրան անդրադառնալ, պարոն Պողոսյան։ Վահան Քերոբյանը էկոնոմիկայի նախարար ասում է, Գյումրիի չոր նավահանգիստը կլինի խաղաղության խաչմերուկի բաղադրիչներից մեկը։ Ինչ կասեք այս մասին, ինչը իրենից ենթադրում, եւ արդյոք խաղաղության խաչմերուկի բաղադրիչներից մեկը դառնալու տրամադրություններ կան Գյումրիում։ Չէ, Գյումրիում այդ կան հիմար չեն, որ կնան նմանատիպ սրդերի հետևից, սկսենք այդ տեղից։ Որպես այդպիսին խաղաղության խաչմերուկ, ես դրան չեմ հավատում, առհասարակ խաղաղության չեմ հավատում, որովհետև Ալիևը էս չի էլի, որ կասարա հետ խաղաղություն կնքի, եթե ինքը կարող է ամբողջովին Հայաստանը վերցնել եւ իր ցանկացած այսպես կամակորություն այստեղ շատ արագ արձագանքում են եւ փորձում են բավարարել, իրեն ինչ պետք է, որ եկեք կնքի որևէ պայմանագիր, այդ պայմանագիրը ես կարծում եմ միանշանակ երբեք չի կնկվելու, չի լինելու դա, սա հերթական մանիպուլյացիան է Փաշինյանի կողմից, հերթական սուրդն է, ասենք ոնց որ, չգիտեմ, ժամանակին Գյումրիում կառուցում էին ինքնատիրների գործարան, այդպես էլ չհասկացանք ինչ եղավ, կամ միտեղ բացեցին հերոստացույց արդադրող գործարան, բայց այդ հերոստացույցը չերևաց, ավտոմեքենա փաստորեն արդադրեցինք, բայց անկեղծ ասած այդ ավտոմեքենան էլ չտեսանք, այսինքն սա այդ հերթական թղթի վրա գրված սդերից է, որով իրենք փորձում են որոշակի էլեկտորատ հավաքել իրենց շուրջ, բայց մարդիկ բավարարացեք բավականին լավ գիտակցության են եկել եւ որևէ մեկին սա հետաքրքիր չի։ Իսկ ինչ վերաբերվում է չոր նավահանգստին, ես վերջերս 168 ժամում եմ այդ մասին ահագին երկար խոսել, նաեւ լուսանկարներով փաստեր ներկայացնել, այսինքն այդ նավահանգիստը կամ խաչմերուկը լինելու համար պետք են պատ ճանապարհներ։ Այսօրվա դրությամբ որևէ կերպ նույն Շիրակի մարզում, նույն Արմավիրի մարզում չկա որևէ գործողություն Թուրքիայի կողմից, որը ցույց կտա, որ այ իրենք պատրաստվում են ճանապարհ բացել, օրինակ հսկայական մի քանի տասնակ միլիոն դոլար
Փաշինյանը լծրել է Մարկարայի կամուրջի մոտ, կառուցել է շինություններ, մաքսակետ եւ այլն, դիմացա թուրքերը նույնիսկ մի հատ աղբաման չեն դրել։ Կամուրջից այնքան ոչինչ չկա եւ սա հստակ խոսում է այն մասին, որ Թուրքիան բացարձակապես չի շտաբում այդ ճանապարհը բացել, իրեն դա ընդհանրապես պետք էլ չի, իրեն պետք է զուգցյունիկը, իսկ այնտեղ իրենք ցավոք սրտի շատ ռեալ իրենց գործողությունները տանում են առաջ։ Այսինքն Քերոպյանը ինքը սովորական իր դերևս առաքիչի դրամաբանության մեջ, չգիտեմ, երևի հիմա ավելի թանկարժեք խմիչքներ խմելով, այսպես երազանքներ ու անհիրական բաներ ասում։ Չի լինելու այդ խաչմերուկը։ Շատ կարևոր է Գյումրին թիրախավորել իրենց համար, որովհետև այնտեղ կա ռուսական ռազմաբազա, պարոն Պողոսյան։ Այս ուղղությամբ նոր ականներ կփորձեն դնել։ Կարծում եմ ոչ, որովհետև այս ընթացքում չափազանց շատ ականներ պայթեցին եւ գոնե այդ առումով Գյումրիում դաշտը միանշանակ շատ հստակ է, նաեւ մեր աշխատանքի շնորհիվ, թող սա մեծամտություն չհնչի։ Այսօր Գյումրիում հստակ տարբերակում են հացը չորից։ Շատ հստակ պատկերացնում են ով ով է։ Եթե նկատել եք, նույնիսկ այս վերջի ընթացքում չկա քաղաքական որևէ պաշտոնյա, որը Գյումրիում փորձի ինչ-որ ձև ներկայանալ կամ կայանալ կամ փորձի ինչ-որ կառավարման հայտ ներկայացնել, չկա։ Վերջինը եղել է Նազելի Պահադասարյանը, որին այսպես ասած պատվով ճանապարհեցինք Երևան, տվեցինք ձեզ, բրձանք մենք մակրվեցինք։ Պարոն Պողոսյան, իսկ ինչ է կատարվում Գյումրի ավականիում, այնտեղ մի քիչ խառ իրավիճակ է, ուզում եմ մի փոքր փակագծեր բացեք, վերջերս ընդունվեց վերջապես, հա, քաղաքի բյուջեն 2024 թվականի, իշխանություն է կարծես թե փոխվում, Բալասանյան Դաշինքն ու ԿՊ-ն, այսպես ասած, քաղաքական ապահարզանի գնացին, իրականում այսօր իշխանությունը ընդդիմության ձեռքում է, թե ոչ։ Ընդդիմությունում նկատենակ։ Հենց դա եմ ուզում ասել, որովհետև մի քիչ այդ խմբակցություններում, հա, օրինակ պատկերացնում եմ Զարթոնքի ղեկավարն ասում է, ես այսօր ոնց անկախ անկախ ավականու անդամ եմ օրի։ Ես շատ խորը հարգանք ունեմ Զարթոնք կուսակցության ղեկավարության նկատմամբ, Արա Զորաբյանի, նույն Վահագն Չախալյանի, շատ լավ ընկերն է։ Իրենց մենք միմյանց բոլորս ճանաչում ենք եւ հարգում ենք, շատ գնահատում եմ տղեկին, բայց դա իրենց հերթական սխալներից մեկը էր եւ այդ ի սկզբանե, եթե վերցնեք 21 թվականի ընդրությունների իմ հարցազրույցները, կտեսնեք, որ ես մշտապես պնդել եմ, որ այս տվյալ անձը ինքը հանդիսանում է ԿՊ-ի դեսանտ։ Վարդավան Գրիգորյան։ Այո, եւ իրականում այդ մարդուն, որ պարաշուտով Հակոբյանը, Վարդավան Գրիգորյանը մեզ շատ հարգարժան, իմ շատ լավ ինժեների հայրն է, Վարդավան Հակոբյանը ինքը ԿՊ-ի դեսանտ էր, որին պարաշուտով այսպես քծել էին այդ ժամանակ Զարթոնքի անվան տակ, եւ մարդը այսօր իր հրամանատարության համար բավականին լավ ծառայում է։ Եվ իրականում, եթե դուք ուզում եք այնտեղ ընդդիմություն գտնել, այնտեղ ընդդիմադիր կարող եք գտնել միայն հանրապետական երկու հոգ ավականների, այսինքն խմբակցության մեջ։ Այսինքն, այդ բանից դուրս դուք ընդդիմադիրներ մի փորձեք։ Ես խնդրում եմ, այլ ես չեմ ուզում որևէ մեկին այս պահին ինչ-որ ձևով թիրախավորեն։ 3 տարի այդ նույն ավականիները աշխատում են։ Մի օր ես չտեսա, որ բազմաթիվ լուրջ խնդիրներ եղավ, երբ որ մենք բարձրացանեցինք, մասնավորապես 2021 թվականին իմ թիմը կարողացավ բացահայտել կոռուպցիոն բավականին լուրջ սխեմատ հապարող կենտանիների հետ կապված, որտեղ խոսքը գնում էր կոնկրետ 30 միլիոն դրամ փոշիացնելու մասին, եւ բազմաթիվ փաստարկներ մենք բերեցինք այդ ժամանակ։ Արդյունքում որևէ մեկը չելավ ու չգնաց այդ 30 միլիոն դրամի հետևից, բայց իրենց պարտականությունը, Կարապետի պարտականությունը չէր այդ ամեն ինչի հետևից գնալ։ Վերջում ինչ եղավ, իհարկե վերջում ինչ եղավ, իմ թևս կոտրվեց եւ մի քանի ոստիկանի գլուխ միջև այսօր ցավում է։ Բայց այդ նույն ընդդիմադիր ավականիներից որևէ մեկը չգնաց դրա հետևից։ Ու այսօր այդ նույն թափառող կենտաները արդեն էլ է լծվել են իրանց բերանները, արդեն էլ է լծվել են իրանց տներին են անհանգստություններ պատճառում։ Այսինքն, այստեղ որպես ես նորից եմ ասում, դուք այդտեղ ընդդիմություն կարող եք փնտրել միայն ՀԿ-ի ավական խմբակցության մեջ, ավականու խմբակցության մեջ։ Իսկ առհասարակ ինչ տեղի ունեցա։ Զուտ այստեղ կենցաղային բազարներ էր ԿՊ-ի եւ Բալասանյան Դաշինքի մեջ,
Շատ, այսպես էժան կոպեկներին վերաբերվող են, մեկը նեղվում էր, թե ինչի արևային համակարգի ներդրումների, համակարգեր ներդրելուց ինձ այսպես չեղավ են, մյուսը նեղվում էր, թե Ախուրյանում տաշնակների գլոխը կերանք, բերեցինք, դրեցինք ԿՊՆ-ի կոմունալով, հիմա ես չեմ զբաղ, այսինքն այդ տիպի մի հատ էժան վիճակ է, որին ես նույնիսկ ինձ թույլ չեմ տալիս մտնելու, բացարձակ ինձ անկյալ ասեմ հետաքրքիր չի, որովհետև եթե ես այսօր իմ հայրենիքի մի մասը կորցրել եմ, մյուս մասը կորցնելու վտանգի առաջ եմ կանգնած, այդ կոմունալը կամ մյուսը հետաքրքիր չի։ Ուղղակի այստեղ իրենք այդ նաև այդ հարցերը չկարողանալով իրենց մեջ կիսելով որոշեցին, որ քաղաքապետ փոխեն, պատրաստվում են արդարից խորհրդանական ընտրությունը։ Եվ հիմա տեսնելով, որ այդ խորհրդանական ընտրությունները մի փոքր հետ է գնացել, իրենք այս մասը հիմա նորից ասպես կասեցրել են, և առաջիկայում իմ ունեցած տեղեկություններով համենայն դեպս ինձ նկարները շանումներ են տվել, որտեղ նշված է, որ այս ինչպես որ տվել են, այդպես ասեմ, հա, այ օրինակ էս Դամբուլը գնալու է ես ինչ պաշնի պետ, իրենց բարերով, կամ ես մյուսը գնալու է փող քաղաքապետ, սա ես է լինելու, այսինքն այդ ամեն ինչը ստատելով ամենայն հավանականությամբ մարդ ամսին իրանք քաղաքապետինը կփոխեն, պաշտոններին կփոխեն և կպատրաստվեն ամենայն հավանականությամբ սահմանադրական հանրաքվեի։ Պարոն Պողոսյան, բայց 6 ձայն կարծես թե պակասում է ԿՊ-ին ամբողջ քաղաքային իշխանությունը վերցնելու համար։ Հիմա լավ, հաշվենք, որ մեկ ավականի դարձավ անկախ, գնաց իրենց կողմ, ա մնացած 5-ը կգտնվի։ Լսեք, մի քանի րոպե առաջ մենք խոսեցինք նրա մասին, որ այդ ավականու կազմում կա ընդամենը 2 հոգի իրական ընդդիմադիր։ Ինձ թվում է այն մնացած մեջից կհանեն, այդ թվում Պայլասանյան Տաշինքից հաստատ կգտնվեն մարդիկ, որով կգնան և կվիրագեն ԿՊ-ի օգտին։ Պարոն Պողոսյան, վերջին ինչև էս խնդիրը շատ ինքը շատ անհետաքրքիր խնդիր է, ինչ առումով, որովհետև նորից եմ կրկնում, մենք ավելի մեծ խնդիր ունենք։ Ինչու է անհետաքրքիր, մեր ամբողջ քաղաքական, այսպես ասած, պատկերը հենց Գյումրին ցույց է տալիս, ինչպիսին են ընդդիմությունը, ինչպիսին է իշխանությունը։ Ինձ թվում է մենք սկսենք արհամարել բոլոր նրանց, ովքեր պայքարում են հանուն սեփական շահի։ Ինձ թվում է դա վաղուց պետք է անենք։ Այսինքն հիմա ինչ է պետք, հիմա պետք է մենք հստակ գծենք մեր առաջնային նպատակները և առանց նայելու, թե կողքից ով ինչպես է պամպասում, ով ինչպես է փորձում այդ ամեն ինչը սևացնել, շարժվենք առաջ։ Հավատացեք, այս քաղաքական դաշտի եղածները բացարձակ մեզ պետք չեն իշխանություն փոխելու համար։ Մեզ պետք է այդ հասարակ ժողովրդին համոզել, որ այս մարդու առաջնորդությամբ հնարավոր է փոխել։ Միայն դա, այսինքն ինքը պետք է միայն վերջնական տեսնի, որ օրինակ, այս մարդը դուրս եկավ և գնաց այդ հարցը լուծելու, հավատացեք շատ-շատերը կմոտենան։ Ու այսօր ինչքան է փորձեն թիրախավորել, ու տեսեք հիմնականում ով են թիրախավորում այդ մարդկանց։ Նրանք, ովքեր այդ մարդկանց հետ անկեղծ չեն եղել, այն քաղաքական գործիչներ են թիրախավորում, ովքեր իրենք այդ հասարակության հետ անկեղծ չեն եղել։ Իսկ հասարակությունը գուցե շատ չխորի, բայց ինքը բնազդով հասկանում է ով է անկեղծ, ով անկեղծ չի։ Բայց բոլորը խոսում են, որ միասնական պայքարել է պետք, միասնական դաշտ ձևավորել է պետք։ Վերջին 6 տարում այնքան շատ խոսքեր ենք լսել, մեզ գործեր են պետք։ Այսօր բոլորը մասնագիտացվել են բավականին լավ հռետորական արվեստի վրա, բավականին լավ տեքստեր գրելու և կարդալու վրա, բայց չգիտեմ, տեքստերով մենք չկարողացանք Արցախ պահել։ Եվ այդ նույն տեքստերով հաստատ մենք չենք կարողանալ նաև Հայաստանի Հանրապետությունը պահել։ Հետևաբար պետք է ռեալ գործողություններ և այդ ռեալ գործողությունների շրջանակներում առհամարել բոլոր նրանց, ովքեր որ կփորձեն վայրահաճել։ Մենք պետք է մեր հասարակ ժողովրդի հետ ունենանք մենք մեր, այսպես ասած, Տաշինքը, հա, ու այդ հասարակ ժողովրդի հետ մենք գնանք առաջ, որովհետև իրանք ավելի ազնիվ են, իրանք ավելի նվիրյալ են, ու իրանք նաև կարողանում են իսկապես բնազդով տարբերել ով իրականում ով էր։ Գուցե 1 անգամ, 2 անգամ խապվեն, ինչպես խապվեցին 2018 թվականին, մի փոքր մասը խապվեց 2021-ին, բայց իրենք ռեալ հասկանում են, ում հետևից պետք է գնալ և ոնց պետք է այդ ամեն ինչը կազմակերպել։ Հետևաբար մենք պետք է ուղղակի գործենք, ուրիշ որևէ այլ բան։ Ուղղակի գործում են արդեն հնդիկները։ Գյումրիում մենք վերջերս տեսանք ակցիա, Պարոն Պողոսյան, շատ լավ։ Ինչ կասեք այդ ակցիայի, այսպես ասած, բովանդակության մասին և նաև ինչ հետագա քայլեր սպասել, հա, որովհետև եթե այսօր տոնի արթիվ են դուրս գալիս ակցիայի, վաղը կարող է ավելի լուրջ
պահանջներ ներկայացնեն, որովհետև բավականին լուրջ թիվ է կազմում այսօր Հայաստանում հնդիկ դենտանուր, կարծեմ 135,000 չէ, միայն անցած տարվա ընթացքում այստեղ կացության իրավունք են ստացել, իսկապես դա Հատկացեք ավելի շատ է, քան մեր արցախցի հայրենակիցները, որոնք սեպտեմբեր ամսվան եկան ստեղ։ Իրենք, եթե այս հարցը դուք տայիք ինձ մի 10 տարի առաջ, ես կասեի, որ շատ լավ էր, շատ սիրուն էր, շատ հաջելի էր, թող մեր երկրում գտնվող ուսանողները կամ ժամանակավոր իմիգրանտները թող իրենք ուրախանան նաև իրենց տոները ցուցադրելով եւ իրենց տոները կազմակերպելով։ Այն ժամանակ այդ ամեն ինչը շատ ուրախալի կնայ, վեր հաստատ ես էլ կկնայի հետները կնկարվեի Facebook-ի մի հատ նկար կունենայի։ Իսկ հիմա իրականում սա մեծ խնդիր է, ազգային անվտանգության խնդիր է, որի մասին պահազմիցս բարձրաձայնել ենք։ Այս իշխանությունների պարագայում դա բերելու է շատ կարճ ժամանակ այնպիսի մի վիճակի, երբ որ հնդիկները ոչ թե կզբաղվեն կոմունալ ծառայություններում աշխատելով կամ ինչ-որ բան առաքելով, իրենք արդեն կսկսեն զբաղվել և խոշոր բիզնեսներով և նաև քաղաքականությամբ։ Վերջնաարդյունքը կլինի այն, որ Հայաստանի Հանրապետությունը եթե մնա այս պայմաններում, վերջնական արդյունքը կլինի, որ այդ ՀՀ-ի դիմաց ևս մեկ ՀՀ կավելացնեն, այսինքն հնդիկների հայկական հանրապետություն։ Մենք նաև այս իշխանությունը հենց դրան է կնում։ Պետությունը քանդելու լավագույն տարբերակներից մեկը նաև օտարերկրյա հնարավորինս շատ միգրանտներ բերել, լցնել և դրանց ավելի գերակշիռ և ավելի ուժեղ դարձնել, քան բնիկներն են, քան իրական տերերն են այդ պետության։ Այսօր իրենց մոտ դա շատ լավ ստացվում է, միայն Գյումրիում չէ։ Կարող է մտնել խուլ գյուղ, որտեղ ապրում են ամենը 16 մարդում, նաև տեսնեք, որ 17-ը հնդիկի ավելացել է։ Սա միանշանակ դրսից ֆինանսավորվող ծրագիր է, որովհետև եթե ուշադրություն դարձնեք, ասենք սովորական շարքային առաքիչ հնդիկը, ինքը շատ ավելի մեծ ծախսեր է անում ամենօրյա ռեժիմով, քան կարող էր ինքը այդ պիցայի առաքումով աշխատել։ Եվ սա ես վստա կարող եմ ասել, բազմից եմ ասել, թե ձեր եթերներից, թե մյուս եթերներից, որ սա արվել է ընդամենը Հայաստանում դեմոգրաֆիկ պատկեր փոխելու համար և առհասարակ Հայաստանի Հանրապետության իշխանությունը կամ այն սիմվոլիկ պետությունը, որը թուրք-ադրբեջանական տանդեմը ուզում է այստեղ թողնել թանգարանի տեսքով, այդ սիմվոլիկ պետության կառավարումն էլ նորից հայերի ձեռքը չի լինելու։ Լինելու է հնդիկների, պակիստանցիների, չգիտեմ, մերձավոր արևելքից էլ ինչ ժողովուրդներ, այսինքն բերելու, լցնելու, այդպես հասցնելու են 5 միլիոն բնակչության, որտեղ ընդամենը 500 հազարն է մնալու հայ։ Պարոն Պողոսյան, մենք խոսում ենք վտանգների, սպառնալիքների մասին, զգուշացնում, ահազանգում, իսկ Կարեն Անդրեասյանը, ԲԴԽ նախագահ, ամեն օր մի լավ բանի մասին է սկսել հայտարել, արդեն 7 լավ բան հենց այսպիսի հեշթեգներով սոցցանցերում հրապարակում է, նա ասում է, որ ամեն ինչ հիանալի է, բիզնեսն անկախ է, այսօր անդրադարձել էր, որ դատական համակարգում փաստաբանները, լրատվամիջոցները, քաղաքական գործիչները սկսել են հաղթանակներ տոնել, ճնշումներ փաստորեն չկա, անկախ դատավորներ կան, ամեն ինչ հիանալի է։ Ինչ կասեք այս մասին, որովհետև գիտեմ, որ Կարեն Անդրեասյանի հետ նաև աշխատելու շրջան եք ունեցել և շատ ավելի լավ գիտեք իրական պատկերը և նաև նրա մտորումների մասին կարող եք ինչ-որ բան ասել։ Մինչև որոշակի բնութագրում տալը Կարեն Անդրեասյանին ընդամենը, երբ որ խոսում են դատական համակարգի մասին, իրեն պետք է հիշեցնել, որ Հայաստանում կան բազմաթիվ քաղաքական բանդարգյալներ, օրինակ Արմեն Աշոտյան, Նարեկ Մալյան, չթվարկեմ, քաղաքական բանդարգյալ ունեցող պետության մեջ մարդ ամենաքիչը պետք է այսպես ուղղնուծուծով անպարոյական լինի, որ ելնի խոսեմ այդել արդարադատության մասին։ Օրինակ ես վերջերս ինքը նաև խոսում էր, որ մարզերում խծանումներ է տեսնում, կյանքը եռում է, ու երևի որևէ մեկը իրեն չկարողացավ ասել, որ գիտեք ինչ կա, այդ ձեր դավաճանակ թիմի գործողությունների արդյունքում 120,000 արցախցի եկ էստեղ, ու այդ մարդիկ գիշեր ցերեկ պիտի վազեն, որ կարողանան օրվա հացը ապահովել, և հետևաբար դա բերելու է նաև խծանումների, կամ խոսում եք գեղեցիկ ասֆալտապատված
փողոցների մասին ու մուրանում է, որ այդ ասֆալտապատված փողոցները հարսանիքներ չեն ասնում։ Երիտասարդների զինվորների թաղումներ են կազմակերպում։ Իսկ ինչ վերաբերում է իրեն, տեսեք, նախ իր ակտիվությունը ես ավելի շատ պայմանավորում եմ նրանով, որ ինքը առաջիկայում լինելու է Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, ռուպերներից մեկը, կլինի դա արդարերտ խորհրդարանական, թե հանրաքվեի ժամանակ, այսինքն ինքը փորձելու է ռուպերի դեր կատարել, որովհետև որոշակի նաև փոքրամասնություններ ես վստահ եմ աջակցելու են հենց իրեն։ Այ դրանով է պայմանավորված։ Ցավոք սրտի իրեն ճանաչելով, ես այս իրամարդկային որակների մասին չեմ կարող որևէ դրական բան ասել, բայց եթե ես փորձեմ իրան որպես պրոֆեսիոնալ բնութագրել, լսեք, ինքը լավ մասնագետ է, լավ մենեջեր, լավ իրավաբան, ես դա միանշանակ կարող եմ ասել, բայց երբ որ մարդը իր մասնագիտությունից բացի չունի ազգային արժեքներ, ինքը հետևաբար դառնում է գործիք։ Կարեն Անդրեսյանը շատ լավ գործիք է, այն ժամանակակից բոլոր վերջին լուծումներով, չգիտեմ, սենսորային պլանշետներով, էկրաններով եւ այլն, բայց ինքը լավ գործիք լինելով ծառայում է շատ վատ մարդու։ Իսկ լավ գործիքը վատ մարդու ձեռքին դառնում է շատ վտանգավոր զենք։ Հետևաբար հույս ունեմ, որ ինչ-որ մի պահ Եվ Անդրեսյան կարելի եւ շատ շատերի մոտ, ովքեր որ իսկապես կարող են մտածել, կսկսեն մտածել ոչ թե անձնական շահից, կսկսեն նաեւ մտածել նրա մասին, որ ի վերջո հոգի են տալու Աստծուն։ Ի վերջո այս կյանքը միայն երկրային վայելքներից չի բաղկացած։ Եվ վերջին հաշվով վաղը մյուս օր, եթե Փաշինյանը գերեզման ունենա, ուսերունդները կան այդ գերեզմանի վրա, որոշակի կարիքներ հոգալու, պղծելու, քամին հաստատ ինչ-որ մի բան էլ տանելու է նույն Կարեն Անդրեսյանը եւ մյուսների գերեզմանին լծի։ Թող դրա մասին հիշեն։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։ Ես շնորհակալ եմ։